Iisus Hristosi monumental arzan hamaliri mărțutain hanznahambum khnarkumner nantsnumen burn u hetakrkir. Irenz ashkhatankhi artyunknere hanznahambi antamnere parberabar nerkayatsnumen Gagik Tsarukyanin, vorë mrցույթին hetevum e amenayn btsakhntrutyamb. Hanznahumba dimortneri metsamasnutyann arten lsel e tsanotatsel nrants gortserin. Himnakan hatvatsin menk entsuner enk artsen dimortnerin. Նախնական հաշվարկներով ըստ ամսի 3-ին մենք ավարտենք, արդեն որտեւ շատ քիչ մասնակիցներ են մնացել։ Ամսի 2-ը նախատեսված է արդ երկրի ուրեմն դիմորդների հետ քննարկում, արդեն ուղիղ կապով իրենց հետ կլինենք։ Հանձնված են նամակները կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, նկարիչների միություն և ճարտարապետների պալատ խորհրդատվական կարգով առաջատար մասնագետներին ներգրավելու նպատակով։ Հայաստանում պետք է տեղադրվի Քրիստոսի արձանի լավագույն տարբերակը ամենաբարձր աշխարհում։ Սա պետք է դառնա համազգային միասնական մեգանախագիծ։ Այսօր Աստծո կամով, Աստծո ցանկությամբ ձեզ հնարություն է տրվել պատմության մեջ անցնելու, որ այդ խորհրդի կազմի մեջ լինելու ձեր մասնակցությունը, ձեր անուն ազգանը, որ սա պատմական գործ է։ Ամեն մեկը իրավունք ունի ասելու, իր առաջարկը պնդելու, 1721 տարի որպես մեկի մտքով անցել է, բայց ծանրության տակ չեն մտել։ Ու այսօր այդ ծանրությունը, ասում եմ, Աստծո կամոք վերականգնելու հույսը, հավատը, վստահությունը, միասնությունը, հավատքը ամենամեծ զենքն է աշխարհում։ Մինչ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպումը հանձնախումբը լսել է բազմաթիվ հետաքրքիր առաջարկներ, դիտել ինքնատիպ լուծումներով քանդակներ։ Մրցույթին քանդակագործ Արմեն Սամվելյանը մասնակցում է երկու նախագծով, մեկը ավելի ընդարձակ, մյուսը համեմատաբար փոքր տարածքի համար։ Ընդհանուր բարձրությունը 77 մետր է, դեպի Հիսուս մարդիկ բարձրանալու են 301 աստիճանով։ Հուշարձանային համալիրը մի քանի բաղադրիչ ունի, համալիրում նաև մոմավառության վայր, թանգարան է նախատեսված։ Ուշումներ անելու շորի դիրքը, կանսկրության պահելու դիրքը, որտեղ ինքը այդ մեծության մեջ պետք է ընդհանուր աշխատանք տարածում։ Սա Հայաստանի նկարիչների միության անդամ Ալավերդու պատկերասրահի տնօրեն Ռաֆայել Ջավախյանի նախագիծն է։ Արձանը կերտել է 2000 թվականին, թեև մտահղացումը իրագործելու համար մեծ ջանքեր է գործադրել, սակայն նախաձեռնությունը այդպես էլ կյանքի չի կոչվել։ Կարևորն նա չի, ով կհաղթի, կարևորն նա է, որ Քայլ արվեց դեպի Իսուս Քրիստոս։ Եվ հրաշալի նախաձեռնություն է, եւ ես առիթը բաց չեմ թողնի, եւ պարոն Ծառուկյանի շնորհակալություն կխնդրեմ, որովհետեւ նման գեղեցիկ նախաձեռնություն, ոնց որ ինձ թույլ տվեց Աստված, ես այդ էսկիզը կատարեցի, նենց էլ պարոն Ծառուկյանին են թույլ տվել վերուստ, որ ինքը այդ նախաձեռնությունը իր ձեռքը վերցնի։ Փրկչի արձանը կերտելը չափազանց բարդ է, ասում է Ջավախյանը։ Մանրակրկիտ աշխատել է Քրիստոսի դիմագծերի վրա։ Ես Աստծու աչքը տեսնում եմ մեր հայ ժողովրդի գլխավերևում ձախը կրծքին։ Ներկայացված քանդակներից կառուցվածքով տարբերվում է Արթուր Ավաքյանի գործը։ Օրեր առաջ էր մտահղացումը ներկայացրել, այժմ քանդակի մոդելն է բերել, Քրիստոսի գալուստն է։ Երկնքից իջնում է դեպի ընդառաջ եկող հավատավորներ։ Մենք միշտ ուզեցել ենք ինչ-որ այսպիսի մի հզոր բան լինի մեր հետ։ Այդ գալուստը նշանակում է, որ մենք ավելի ուժեղանում ենք։ Թե ինչ նյութից կլինի արձանը, քննարկման փուլում է։ Դեռ հայտնի չէ նաև արձանի տեղադրման վայրը։ Դրա ընտրությունից հետո միայն ըստ տեղանքի կանցնեն պատվանդանի ընտրությանը։ Առաջի քրիստոնյակն ենք, պետք է մեր առուցած արձանը լինի առաջինը, եւ պետք է եղածների նման չլինի, պետք է տարբերվի։ Ու ես հույսով եմ, որ Աստծո կամոք դա լինելու է, ոնց որ հայ ազգ առաջի քրիստոնյակն է, այդպես լինի արձանը որպես առաջին աշխարհում։ Առաջիկայում հանձնախումբը հանրությանը կներկայացնի արձան համալիրի լավագույն տարբերակները, դրանք կդրվեն հանրային լայն քննարկման։ Հայաստանի նոր այցեքարտի ստեղծմանը կարող են մասնակից դառնալ բոլոր հայ քրիստոնյաները։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։